Երևանի տարբեր հատվածներում այս օրերին կարող ենք հանդիպել նման տեսարանների մի շարք կամավորներ ամենաբանուկ հատվածներում գիշեր-ցերեկ զբաղված են սննդամթերք ու հագուստ հավաքագրելով, իսկ հարյուրավոր քաղաքացիներ էլ գալիս են Արցախի ապաստարաններում եւ Հայաստանի տարբեր հատվածներում հյուրընկալված արցախցիների հետ իրենց ունեցածը կիսելու։ Մհերն այն կամավորներից է, որոնք պատերազմի հենց առաջին օրից թիկունքն են պահում օգնելով մարդկանց։ Ստեղ տեսակավորում են իրերը, ուղարկում ենք տարբեր ստեղ ընտանիքներին, ովքեր Արցախից են եկել։ Օգնում ենք իրեն սնունդով, հագուստով, հիգիենայի պարագաներով եւ տեսակարարման ընթացքում այն իրերը, որը կարա պետական լինի սահմանին, ուղարկում ենք սահման։ Շատ կամավորներ ունենք, ընկերներ ունենք, որ հենց աշխատանքից հետո, դասից հետո ուսանողները եւ նաեւ անգամ դպրոցի երեխաները գալիս են, միանում են մեզ, սկսում ենք տեսակավորել իրերը։ Զարյադնիկներ, փանաբեն, լուսեր, դաժա այսպես օրնված խաչեր, ուրբաներ, ֆորմաներ, թազա, հին, կարևոր չի, տրուսիկ նայկաներ, բինոկլ նոր, թոփ թազա, այսպես բաներ են տալու ժողովուրդը։ Գործարար Սամսոն Գրիգորյանն էլ, որն այս օրերին Արցիվ 30 մահապարտների ջոկատի թիկունքի պետի տեղակալն է, բանակ ուղարկող ապրանքներն է ցույց տալիս, նշելով, որ ուղարկում են այնպիսի ապրանքներ, որոնցով զինվորը կլինի ապահովու անվտանգ։ Սամսոնի խոսքով յուրաքանչյուրը պետք է կանգնի բանակի կողքին, բայց ոչ թե օգնելու, այլ մատակարարելու սկզբունքով, քանի որ օգնում են թույլին, իսկ մեր բանակն արդեն ապացուցել է, որ ամենաուժեղն ու ամենամարտունակն է թերևս ամբողջ աշխարհում։ Երբեք չեմ ընդունի, որ դա ասի ինչ-որ օգնություն, որովհետև մենք իրավունք ունենք բանակին օգնել։ Մենք միայն կարող ենք դրանց մատակարարել։ Զրուցակիցս նշում է, որ շատ կարևոր է քաղաքացիական նման նախաձեռնությունների դերը, առանց որոնց ամեն ինչ այսքան արագ, օպերատիվ եւ շատ լավ չէր կազմակերպվի։ Իսկ դրա համար անգնահատելի է յուրաքանչյուր աջակցի յուրաքանչյուր նվիրում, որը ոչ թե սահմանափակվում է կամ պետք է սահմանափակվի մեկանգամյա նվիրաբերությամբ, այլ լինի մշտական ու համակարգված։ Եթե մենք այսօր սահմանին կանգնած չենք, դա չի նշանակում, որ մենք անելիքներ չունենք, այսօր մենք ունենք լուրջ աջակցելու խնդիր ու մենք բոլորս պետք է աջակցենք։ Տնտեսագետ Տիգրան Քեյանն առաջարկում է կրկնապատկել զինծառայողների հիմնադրամին հատկացվող ամսական 1000 դրամները, որպեսզի հնարավոր լինի ապահովել այսքան զոհված, անհետորած ու վիրավոր զինծառայողների ընտանիքների արժանապատիվ կյանքը։ Ինչպես հայտնի է, 2017 թվականից պետությունը ֆինանսական աջակցություն է տրամադրում հայրենիքի պաշտպանության ժամանակ զոհված, անհետորած առաջին եւ երկրորդ խմբի հաշմանդամություն ստացած զինծառայողների ընտանիքներին, ինչն առաջիկայում անհնարին կդառնա առանց այս պարտադիր վճարների կրկնապատման։ 1000 դրամների շնորհիվ այս տարիների ընթացքում մենք կուտակել ենք 30 միլիարդ դրամ կամ շուրջ 60 միլիոն դոլար։ Թվում է, թե մեր հավաքագրած միջոցները ցայսօր 60 միլիոն դրամը մեծ գումար է, բայց իրականում մենք յուրաքանչյուր զինծառայողի ընտանիքի, ես դրամով կասեմ ապա դոլարով, տրամադրում ենք 58 միլիոն դրամից մինչև 82 միլիոն դրամ։ Այս պահին չափազանց կարևոր է, որ մեր հայրենակիցները, ինչպես Հայաստանից, այնպես էլ Սփյուռքից, մեզ կատարեն նաև նվիրաբերություններ։ Համահայկական հիմնադրամին փոխանցվող միջոցներն այսօր արդեն հասել են շուրջ 160 միլիոն դոլարի։ Գումարը գոյացել է թե մեծ ու աշխարհասփյուռ բարերարների նվիրատվություններից, թե հայաստանցիների երբեմն համեստ, բայց պարբերաբար տրվող հատկացումներից, տնտեսվարողների հասույթի որոշ տոկոսի հատկացումներից։ Այսօր մեր երկրում վաճառվող ապրանքները հիմնականում այսպես են գովաստվում։ Սա իհարկե խթանում է, որպեսզի սպառողներս մեզ հետաքրքրող առաջարկներին էլ ավելի շահագրգիռ մոտենան, գիտակցելով, որ մեր վճարածի մի մասը հատկացվելու է բանակ համար հավաքագրվող գումարներին։ Այդ մարդիկ, ովքեր որ իրենց շահույթի որոշ մասը տալիս են պետությանը, դա հենց իրենց հասանելի գումարն է, որը հենց իրենց ընկերության հիմնադիրն է որոշում, որ ասում է, եթե ինձ X գումար պետք է հասներ, ես հրաժարվում եմ այդ X գումարի 20%-ից։ Սակայն հարց է առաջանում, արդյոք բոլոր խոստումներն են տեղ հասնում, արդյոք բոլոր տնտեսվարողներն են խոստացված գումարները փոխանցում նշված հիմնադրամին, կամ կան արդյոք վերահսկողական մեխանիզմներ, որպիսի շատերի խոսքը գործի վերածվի։ Պարզվում են, նման մեխանիզմներ չկան եւ ամեն ինչ թողնված է խոստացողների բարոյական նկարագրին։ Նա կարա որպիսի թափանցիկ լինի, ես վերջերս տեսել եմ ընկերություն ներ հրապարակում են իրենց կտրոնները, բայց մենք իրենց շրջանառությունը չենք կարող տիրապետենք ու դա հենց տնտեսական գաղտնիք էլ է համարվում ու կարծում եմ, որ այդ ընկերությունները այնքան լավ մարդիկ են, ովքեր որ չեն գնա, որ խաղապահության միջոցով փորձեն գումար աշխատեն։ Մասնագետի խոսքով համահայկական կամ զինծառայողների ապահովագրության հիմնադրամին դրամով նվիրատվության դեպքում կա օրենքով սահմանված չափ, որը հաշվանցվում է տվյալ տնտեսվարողի հարկային պարտավորություններից։ Հարկող շահույթից կարող է նվազեցնել, եթե չեմ սխալվում, դա տվյալ տարվա իրացման շրջանառության 0.25%-ի չափով է։ Ռազմական դրության ժամանակահատվածում հարկային արտոնություններ սահմանելու մասին վերջերս ուժի մեջ մտած օրենքով պետությունը հարկային արտոնություններ սահմանեց նաև
նոյեմբերի 27-ից հետո գույքային աջակցություն տրամադրածներին։ Ըստ այդմ ՀԱՏՄ անդամ երկրներից կառավարության հաստատած ցանկում ներառված ապրանքների ներմուծումն ազատվեց ավելացված արժեքի, ակցիզային եւ կամ բնապահպանական հարկերից։ Այդ ապրանքները ռազմական դրության ժամանակահատվածում պաշտպանության, արտակարգ իրավիճակների եւ առողջապահության նախարարության անհատույց տրամադրելու դեպքում։ Ընկերության վրա ցանկացած գույք ձեռբեր եւ նվիրի պետությանը մոտ 30% իր վրա է ժանանստում այդ գույքը տվյալ ընկերության վրա, հա։ Բնականաբար այդ հարկերի հաշվին է դա տենց կարելի։ Հարկային պարտավորությունները սա ընդհանրապես ոչ մի կապ չունի, սա հոգու պարտավորություն է միայն, սրանով դու չես ազատվում ոչ մի հարկերից, սրանով դու չես ազատվում ոչ մի խնդիրներից, խոսում եմ մեր մասին։ Չեմ խոսում, ասենք, խոշոր ընկերությունների, որոնք թղթաբանորեն են ձևակերպում, մենք ուղղակի հանում տալիս ենք, մենք չենք սպասում, մենք ասելով ես նկատի ունեմ ազգաբնակչության ոչ թե ինձ։ Պատերազմական այս օրերին ցավոք կեղծիքների ու զինվորների համար կեղծ դրամահավաքների դեպքեր էլ արձանագրվեցին։ Անգամ Արծրուն Հովանիսյանը ստիպված եղավ հայտարարելու, որ նույնիսկ իր անունից են իրականացվում տարատեսակ վայ օգնություններ։ Համահայկական հիմնադրամի կեղծ էջերի մեջ, եթե ադրբեջանական հետ կա, ապա նման հայտարարությունների պատճառը թերևս տեղի կեղծարարներն են։ Օրինակ, փաստերի ստուգման հարթակը հայտարարեց, որ սոցցանցերում կիրառվում են խաբեության մեխանիզմներ գումար շորթելու համար։ Տականքը ազգություն չունի, դրա մասին կխոսենք պատերազմից հետո, դրանով կզբաղվենք պատերազմից հետո, եւ իրավապահ մարմինները եւ քաղաքացիական խմբերը անպայման կզբաղվենք, շատ լուրջ, բայց այսօրվա դրությամբ տեսեք, դրանց պատճառով արեք չստվերենք այն լուսավոր երիտասարդության արածը, որ իրենք հիմա էլ հենց հիմա էլ անում են։ Նման կեղծիքների դիմող մարդկանց մասին երևի կարելի է նույնիսկ չխոսել, որովհետև անընդունելի է, նույնիսկ մտածելիս արդեն չգիտես ինչ ասես այդ մարդկանց մասին, եւ շատ ցավում եմ, որ բացի նրանից, որ իրենց կեղծիքի արդյունքում բավականին մեծ թվով գումար, որ մարդը ներդրում է, ծրագրում, տեղ չի հասնում, ցավոք սա նաև խանգարում է իրապես գործանողներին, որովհետև բոլորի հանդեպ կարող է կորել վստահությունը։ Այս օրերին որոշ ընկերություններ իրենց ապրանքների եւ ծառայությունների դիմաց պահանջում են բացառապես Հայաստան համահայկական հիմնադրամում արված նվիրատվությունների կտրոնը։ Այսպիսով, վճարելով ձեր ցանկացած ծառայության կամ ապրանքի դիմաց համապատասխան գումարը կտրոնի կրկնօրինակով կամ բուն կտրոնով կարող եք ձեռք բերել ձեր ուզած ծառայություններն ու ապրանքները։ Սրանով տվյալ նախաձեռնության հեղինակներն ապահովում են թե հիմնադրամին աջակցությունը, թե իրենց ծառայությունների դիմաց մաքսիմալ թափանցիկությունն ու մաքսիմալ վստահությունը։ Դարակ հրատարակչությունն այն կազմակերպություններից է, գիրքը զենք նախաձեռնությամբ ընթերցողին առաջարկում է գրքի արժեքը համահայկական հիմնադրամին, իսկ վճարման կտրոնն իրենց ուղարկելուց հետո փոստային ծառայության միջոցով ստանալ ծրագրում ներառված ցանկացած գիրք։ Մեր առաջին քայլը իհարկե եղել է դարակ հրատարակչության կողմից հիմնադրամին փոխանցում անելը, բայց իրավիճակի զարգացմանը զուգահեռ հասկացանք, որ դա բավարար չէ, եւ պետք է մի այնպիսի ծրագիր նախաձեռնել, որը կօգնի մեզ ավելի մեծ թվով մարդկանց ներգրավել ծրագրում։ Նախ, ինչպես Հասմիկն է տեղեկացնում, սկսել են մեկ գրքով Հովիկ Չարխչյանի անժամանակով, հետո գրքերի թիվը գնալով ավելացել է, եւ այսօր այս եղանակով ընկերության հրատարակություններից կարելի է ձեռք բերել 8 անոնգիր, թե հայ, թե արտասահմանցի գրողների ստեղծագործություններ։ Այս դեպքում մարդու վստահությունը մեր հանդեպ չի կորում, եւ շատ կարեւոր է, որ ինքն իր ձեռքով է անում փոխանցումը։ Դարակ հրատարակությունը որոշեց չդառնալ միջնորդ հիմնադրամի եւ ընթերցողի միջև։ Նման նվիրատվության մեկ այլ օրինակ էլ Zipline ծաղկաձոր ընկերության առաջարկն է։ Իր ծառայություններից օգտվելու համար ազատ թռիչքի բոլոր սիրահարներին ընկերությունը առաջարկում է 5000 դրամ նվիրաբերել Հայաստան համահայկական հիմնադրամին եւ կտրոնով մոտենալու իրականացնել ցանկալի թռիչքը։ Ունենք արդեն մոտավորապես 100000 դրամի ունենք, հա, օրգի բան հիմնադրամի հաշվին փոխանցված, եւ մեր մոտ թրիշտեր կատարած 20 հոգի անձ ունենք արդեն։ Անդրանիկի խոսքով իրենց ծառայությունները վաճառելու այս տարբերակն են ընտրել, որպեսզի մարդիկ չնչին կասկած անգամ չունենան վճարման նպատակային ծախսվելու հարցում։ Իսկ ծրագրից անտեղյակների վճարած կանխիկ միջոցներն էլ ահա այստեղ են հավաքվում եւ արդեն ընկերության անունից փոխանցվում հիմնադրամ։ Այսպեսի բան են կարել, հա, ասես, գիտեմ, Մոնթեն մեր համար շատ, գիտեմ, էլի ազգային հերոս իր խոսքերն են, հա, ռադաթարը տղերք հանկարծ չկրակեք, իսկ եթե իրան կրակեն, մարորը լացրեք։ Ու այստեղ ինչ որ բան ենք սարքել, ասենց ձեռով սարքած, հա, այտենց ժամանակ չենք ունեցել շատ ընծղկելու, զինվոր քո կողքին ենք ու բոլոր հասույթը ուղարկում ենք այստեղ, հավաքում ենք։ Ինչևէ, նաև նման նախաձեռնությունների շնորհիվ է շատ մոտ ապագայում արձանագրվելու մեր հաղթանակը, քանի որ այդ նվիրական գործում մեկտեղվել են զինվորի ու տնտեսվարողի, սպառողի ու հողի աշխատավորի, պետական հատվածի ու մասնավորի ջանքերը։ Այս օրերին զինվորն իրեն պաշտպանված ու գնահատված
հավատված է զգում անպարտելի ու վստահ։ Դուք չեք պատկերացնի, ինչպես են նրանց աչքերը փայլում, երբ որ ստանում են ինչ-որ մի փոքրիկ կոնֆետեկուս, ինչա պարտությամբ են գետարխերը բացում եւ ինչ սպասումներով ու զգացմունքը գիտեք որնա, որ նրանք համոզված են, որ իրենց հետևում կանգնած են իրենց ազգը, իրենց ընտանիքը, իրենց ընկերները, որոնք իրենց մասին չեն մոռացել ու անընդհատ իրենց համար ինչ-որ մի բան անում են։ Սոնա Դանիելյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանկյուն։